Ես ուզում եմ կարճ ներկայացնեմ այն, որ այս մի քանի օրը ամենավճռականն են մեր շարժման մեջ։ Բացատրեմ ինչու։ 18 թվին Նիկոլ Փաշինյանը կոռուպցիայի դեմ պայքարելու անվանտակ մտավ բանակ և բանակը կոտրեց։ Բանակը հլու հնազանդ ենթարկվեց այդ ջարդի, ժողովուրդը ծափահարում։ Գեներալ անունը Հայոյանք էր դարձել արդեն։ Մենք դրա արդյունքը տեսանք պատերազմի ժամանակ, ինչին դա բերեց։ Հիմա կատարվում է երկրորդ քայլը։ Այդ տեղակալ հանելը, այդ բորբոքվածությունը, որ առաջացավ բանակում, նորից փորձ է կատարվում ջարդել բանակը, որտեղ բանակը ինքնուրույն է։ Հիմա այսպիսի վիճակ է։ Նիկոլը քայլ արեց, բանակը իր քայլը արեց։ Բանակ ասեց, որ Նիկոլին չեմ ընդունում։ Նիկոլը դիմեց Օնիկ Գասպարյանին հանել։ Հիմա ինչ կարող է լինել։ Եթե իրեն չհաջողվի հանել Օնիկ Գասպարյանին, ինքը պարտված է բոլոր ուժային կառույցների աչքի առաջ։ Դա նշանակում է, որ իրան արդեն չի ենթարկվի ոչ մի ուժային կառույց, որտեղ ինքը պարտվեց։ Իսկ եթե ինքը հաղթի և կարողանա սահմանադրական դատարանով կամ նախագահի միջոցով կամ մեկ ուրիշ ձևով հանել, ինչ կլինի դրանից հետո։ Բնական տրամաբանությունը այն է, որ բանակը պետք է ոտքի կանգնի։ Եվ մենք այդ ժամանակ հետ ենք, ամենավճռական օրերն են սկսվում Հայաստանի։ Ես համոզված եմ, որ բանակը ոտքի կկանգնի, եթե չկանգնի, մենք պետք է կանգնացնենք։ Այսինքն մեր այստեղ հավաքվելը, մենք շատ գործ ունենք պատգամավորների հետ աշխատելու, գնալ շրջանները, ժողովրդին բարձրացնելու, բայց այս մի քանի օրում որոշվում է ամբողջ պայքարի ճակատագիրը։ Ու ես երկու դեպքում էլ տեսնում եմ Նիկոլի պարտություն։ Երկրորդ դեպքում, եթե մեզ ու բանակին միանում է ողջ ժողովուրդը, դրամարամուր պետք է կանգնել, պետք է լինել համբերատար և պատրաստվել վճռական գործողությունների։ Այդ էր, որ ձեզ ուզում է ասել, մենք հենց են չենք հավաքվում, վճռական օրերը առջևում են, մենք պետք է սպասենք և պատրաստվենք այդ վճռական օրերին։ Ողջույն ձեզ։